Ողջույն 24-ի եթերում հետագիծ Նարեկ Գալստյանը այսօր ես հյուրընկալել եմ իմ ստուդիայում Վաշինգտոնի դիվանագիտության խաղաղության ինստիտուտի տնօրեն, քաղաքագիտության դոկտոր Արտա Մոինին, ում մեր ստուդիա այսօր ուղեկցել է եւ ում շնորհիվ այսօր նա գտնվում է մեր ստուդիայում Ստենֆորդի համալսարանի դոկտոր Արթուր Խաչիկյանը, որը նաեւ թարգմանել է մեր խոսակցությունը, պարոնայք շնորհակալություն շատ, որ ընդունել եք իմ հրավերը։ Thank you. Thank you very much. Thank you. Glad to be here. Պրոֆեսոր, սկսենք դրանից։ Հարցս հետևյալն է։ Քանի որ Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև վերջին շրջանում ծավալվում է ակտիվ երկխոսություն եւ Հայաստանում շատ քաղաքական գործիչներ կարծում են, որ Միացյալ Նահանգները կարող է դառնալ Հայաստանի համար ռազմավարական դաշնակից, այդ թվում նաեւ անվտանգային ոլորտում։ Ես ուզում եմ հասկանալ Թրամփի նոր ադմինիստրացիան Հարավային Կովկասի հետ կապված ունի հատուկ ծրագրեր, ինչպես որ մեզ շատ դեպքերում ներկայացնում են Հայաստանում։ The short answer is no. There is many priorities for this new administration. The South Caucasus is not one of them. Այս ադմինիստրացիան շատ առաջնային խնդիրներ ունի, բայց Հարավային Կովկասը դրանց մեջ չէ։ It is, I think, very naive for anyone from a region that's not a priority region of the United States to think that the United States has the capacity, the will, the intention to come to the aid of any one country. Շատ միամիտ կլիներ ինչ-որ շրջանում, որը առաջնայնություն չի ներկայացնում Միացյալ Նահանգների համար, կարծել, որ Միացյալ Նահանգները կարող է այստեղ գալ եւ օգնել ինչ-որ բնակավարում, օրինակ անվտանգության հարցերով կամ ուրիշ հարցերով։ The United States, especially under Trump's number one priority will be China. Առաջնահերթ խնդիր Թրամփի համար կլինելու է Չինաստանը։ And trying to figure out what to do in the Ukraine situation. Եվ լուծում գտնել Ուկրաինայի իրավիճակի համար։ So it is very difficult to both face the challenges of the Ukraine conflict and the fact that the United States and NATO were not able to resolve that conflict satisfactorily. Լուծել իրավիճակը Ուկրաինայում եւ փաստի հետ համակերպել, որ ոչ ՆԱՏՕ-ն ոչ Միացյալ Նահանգները չկարողացան բավարար ձևով լուծել այս հարցը։ And also try to shift to East Asia and the Pacific while having an entire Middle Eastern crisis on their hands. Եվ միաժամանակ զբաղվել նաև Արևելյան Ասիայով եւ Խաղաղ օվկիանոսի շրջանով եւ միջին արևելքով։ Իսկ ոչ Հարավային Կովկասով։ But not South Caucasus. But not, yes. But with all these three regions that I mentioned, այս երեք շրջաններում որոնց մասին ես խոսեցի, I didn't mention South Caucasus. Ես չասեցի Հարավային Կովկաս։ Ստացվում է արդյոք, որ Հայաստանում ընթացող այս գործընթացը պրոպագանդան, որ Թրամփի վարչակազմը կամ դրանից առաջ Բայդենի վարչակազմը պատրաստ է իսկապես զբաղվել Հայաստանի անվտանգության հարցերով, սա ավելի շատ մեր ներքաղաքական օրակարգի հարց է, այլ ոչ թե իրականություն։ Internal domestic politics rather than international reality. So yes, all politics is ultimately domestic. Բոլոր քաղաքականությունը ի վերջո ներքին քաղաքականություն կարող է։ And international politics is a reflection of domestic politics. Եվ միջազգային քաղաքականությունը արտացոլում է ներքին քաղաքականություն։ That's the same, I'm sure, in Armenia as it is in the United States. Դա նույնն է Միացյալ Նահանգներում, ես համոզված եմ նաև Հայաստանում։ And the change in kind of mandate that resulted in the re-election of Donald Trump is also a reflection of domestic politics of the United States. Եվ մանդատի փոփոխություն արտաքին քաղաքականություն դա նույնպես արդյունք էր այն ներքին փոփոխությունների, որը եկան Թրամփի ընտրվելուց հետո։ And as it relates to many other countries who want to believe that America and the West will support them, որոնք կարծում են, ուզում են կարծել, որ Միացյալ Նահանգները Եվրոպան իրենց կօգնեն, they need to know that the American people made their voice known that they don't have the time, the patience, the money, the will to go and fight other countries' wars. Նրանք պետք է իմանան, որ Ամերիկայի ժողովուրդը իր կարծիքը հայտնել է, նրանք չունեն ոչ ժամանակ, ոչ համբերություն, ոչ փող, ոչ միջոցներ, որպեսզի շարունակել այս պատերազմների մեջ ընդգրկվել։ Այդպես է, բայց այնուամենայնիվ ներողություն, որ մենք մեր փոքր պատոհանից ենք նայում դեպի ամերիկյան մեծ քաղաքականություն, watching the American foreign policy from a very narrow window.
Բայց այնուամենայնիվ Թրամփի ընտրությունից հետո Հայաստանում սկսվեց մի նոր ռոպագանդա, որ Թրամփի վարչակազմում կան շատ հայամետ գործիչներ, որոնք շատ լավ ճանաչում են հայոց ցեղասպանության խնդիրը, Արցախի խնդիրը, եւ այդ մարդիկ կարծես թե պետք է նոր զարկ հաղորդեն հայ-ամերիկյան ռազմավարական հարաբերություններին։ Ես քանի որ շատ լավ կանխագուշակում եմ ձեր պատասխանը եւ ես ձեր պատասխանը ուղղված են մեր լսարանին, կարող է մարդու անձնական հայացքները եւ սիմպաթիաները քաղաքական ֆակտոր դառնա, ինչպես որ մեր մոտ ներկայացնում են։ Personal opinions and sympathies be reflected in the foreign policy of a country. Again, I have no doubt that there are certain elements in American society, within even the Trump administration, that feel a certain, if they know about Armenia, they might feel a certain sympathy, but most people don't know about Armenia. Ես համոզված եմ, որ եւ հասարակության մեջ Ամերիկայում եւ Թրամփի ադմինիստրացիայում կան մարդիկ, ովքեր ունեն որոշ համակրանք Հայաստանի նկատմամբ, բայց ամերիկացիների մեծամասնությունը անգամ չգիտի Հայաստանի ինչ է։ Թրամփի վարչակազմի մասին եմ հենց խոսում։ And the Trump administration. In the Trump administration too, because again, there are very important priorities. Այնտեղ կան շատ կարևոր առաջնային խնդիրներ։ Very little time. Շատ քիչ ժամանակ։ Not enough money. Եվ քիչ փող։ Լավ, հանգիստ թողնենք Հայաստանը ու անցնենք տարածաշրջանին։ Թրամփի վարչակազմում ընդգրկվում են մարդիկ, որոնք հայտնի են իբրև բազեներ, չնայած Թրամփը ասաց, որ գալիս եմ խաղաղություն հաստատելու, բավական է պատերազմել, ժամանակը բիզնեսով զբաղվել, նոր պետքարտուղարը օրինակ հայտնի հակաիրանական կեցվածքով, եւ քանի որ Իրանը Հայաստանի անմիջական հարևանն է, մեծ համար կենսական նշանակություն ունի Իրանի հետ կապված խնդիրները։ Ինչ է կարծում Թրամփի վարչակազմը կարող է կտրուկ գործողությունների գնալ Իրանին դեմ։ Administration take decisive steps with regard to Iran. Yes. I think that's a very good question. Կարծում եմ դա շատ լավ հարց է, կարևոր հարց է։ Ultimately, Ի վերջո, Donald Trump's campaign, Donald Trump-ի ընտրաշարժը, his message during his campaign has մեսեջները, been one of ending wars and not starting new wars. դա այն էր, որ նա պետք է ավարտի պատերազմները եւ նոր պատերազմներ չսկսի։ At the same time, there is a very, very pro-Israeli sentiment in the new Կա շատ ուժեղ պրոիսրայելական Israeli in the new Trump administration, Trump-ի նոր ադմինիստրացիայում։ and that support for Israel will be reflected in its Middle East policy. Եվ այդ պրոիսրայելական այդ աջակցությունը իհարկե իր արտացոլումը կգտնի իր քաղաքականության մեջ միջինարևելքում։ We have to understand that therefore this looks like two contradictory Այդտեղ հակասություն կա, priorities, sympathies. առաջնահերթ խնդիրների հակասություն, One համակարգի is հակասություն։ to, as much as possible, leave and retrench the US troops from the Middle East. Ինչքան հնարավոր է հետ քաշվել միջինարևելքից, Միացյալ Նահանգների ուժը հետ քաշել միջինարևելքից։ Because we don't want our forces, our troops, to be in the middle of regional war that could happen, especially between Iran and Israel. Այս կոնֆլիկտում եւ հատկապես Իսրայելի եւ Իրանի հնարավոր կոնֆլիկտում։ And yet there is going to be a continuous sense of we are unconditionally supporting Israel. Բայց նշան IPC message կուղարկվի, որ մենք անվեհապահորեն աջակցում ենք Իսրայելին։ Which might end up unwittingly or inadvertently bring us back into the region. Կարող է առանց մեր ցանկանալու մեզ վերադարձնել այս տարածաշրջան։ But the general sense is that we can at this moment do both. Հիմա այնպեսի կարծիք կա, այնպեսի տպավորություն կա, որ մենք երկուսն էլ կարող ենք անել։ One can be skeptical about that. Բայց ես մի քիչ սկեպտիկ եմ վերաբերում։ But that is the general sense. But what I hear is that even people who are very pro-Israel and understand or want even Israel to respond to Iran and give it a free hand or a carte blanche. Անկամ այն մարդիկ, ովքեր ուզում են Իսրայելին carte blanche տալ, որ նա կարողանա պատասխանել Իրանին ինչպես ցանկանում է, seem to be making it clear to the Israeli side that our support, our military support, our financial support is going to stay that way without US troops being involved in a final war with Iran. Պարզ ասում են Իսրայելին, որ մեր ռազմական աջակցությունը, ֆինանսական աջակցությունը շարունակվելու է, բայց մեր ուժերը չեն ընդգրկելու ցամաքային պատերազմում Իրանում։ So there is a choice for the Israeli government. Իսրայելի կառավարությունը ընտրություն ունի։ Whether or not under this condition it wants to start or continue to escalate the war with Iran. Արդյոք այսպիսի պայմաններում նրանք ցանկանան էսկալացիա կամ պատերազմ Իրանի հետ։
կարծես թե Թրամփի ընտրությունը որոշակիորեն նաև լիցքաթափում է մերձավոր արևելքային առումով, որ այսօր Լիբանանում սկսվել են այլևս բանակցությունները Իսրայելի եւ Լիբանանի միջեւ, չգիտեմ Հեզբոլլահի թե լիբանանյան կառավարության, բայց Լիբանանի միջեւ ընդհանրապես։ Այսինքն մենք կարող ենք հույս ունենալ, որ Թրամփը կարողանա լիցքաթափել մերձավոր արևելքը ակտիվ ռազմական գործողություններից կողմերի նստեցնելով որոշակի բանակցային սեղանի։ Having the sides at the table of negotiations, bring the sides to the table of negotiations. Well, Trump's brand is deal making. Թրամփի բրենդը դա այն է, որ նա գործարքների վարպետ է։ He does love to project that brand. Նա սիրում է ցույց տալ այդ բրենդը։ And he does want to tell his lieutenants, even if they're neocons or hawks, that you need to do what I say. In that sense, loyalty is much more important this time around in 2024 than it was in 2016. Again, the other side of the equation is that personnel is policy. Personnel policy. Personnel is policy. Personnel is policy. Trump thinks that his personality, his will is larger, and he can get people to do what he wants. Թրամփը կարծում է, որ իր անձը ավելի մեծ, ավելի ուժեղ է, եւ նա կարող է թելադրել այդ մարդկանց, թե ինչ է նա ուզում. But America does have a very continuous foreign policy, a kind of a deep state of bureaucrats. Բայց Միացյալ Նահանգներում կա խորքային պետություն է եւ որոշ շարունակականություն անկախ նրանից թե ով է նախագահ, irrespective of who is in power. Yes, and so unless you consciously and actively try to break that, եթե դուք ակտիվորեն եւ գիտակցորեն չուզենաք դա կոտրեք, they come back on top. Նրանք վերադառնում են եւ նրանք գերիշխում են. Like the froth on the milk. Բայց հակառակ պարագայում էլ կապուչինոյի վրա կապի փրփուրը. Բայց հակառակ պարագայում էլ եթե դու ուզում ես դա կոտրել, դրա հակազդեցությունն է շատ լինում. You try to break it, there is going to be resistance. Of course. Այո, իհարկե. Անկանխատեսելի հետևանքներով. With unpredictable consequences. Yes, but also the unpredictable consequences are always there, but Trump himself has shown that on the domestic front. Բայց նա ցույց տվեց, որ ներքին քաղաքականության he is very serious this time about breaking entrenched interests. Նա ուզում է կոտրել private interests, may I say, entrenched interests. Embedded. Ձևավորված, խորը ձևավորված երկարատև այդ շահերը, շահերի խմբերը նա ուզում է նրանց կոտրել. Կարող ենք ասել, որ Թրամփը հակասիստեմ է. Could we say that he's an anti-systemic leader? That is the brand. That is even if Trump himself doesn't know this. The reason for his popularity and appeal is his anti-establishment, anti-systemic presence. Իր պոպուլար լինելը հենց դրա հետ որոշակի հեղափոխական բան ունի մոյ։ So he has a bit of a revolutionary spirit. Yes. Այո. And the success of his legacy depends on how radical he will be. Եվ իր այնպես որպես նա կդիտվի պատմության մեջ, ինչպես նա կդիտվի, դա կախված կլինի թե նա արդյոք հաջողություն կունենա թե ոչ. Being able to break with what they believe, what the administration believes to be corruption and waste and fraud. Եվ արդյոք նրանք իր ժառանգությունը կախված կլինի նրանից, թե իրեն հաջողվի կոռուպցիայի հետ պայքարել։ So ultimately if you think about it, ռուսերների վատնելու հետ պայքարել։ So ultimately if you think about it, the American situation is not that different from Armenia. Եվ եթե այսպես կարծեք, Ամերիկայի իրավիճակը այդքան էլ չի տարբերվում Հայաստանի իրավիճակից։ Մասշտաբների տարբերությունը։ Difference of scale. Շատ կարևոր որոշում կայացվեց ընդհանրապես հավաքական արևմուտքի կողմից, երբ որ տրվեց ուկրաինացիներին միջին հեռահարության հրթիռներով հարվածելու իրավունք Ռուսաստանի խորհրդից։ Եվ դրանի պատասխան նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարեց, որ իրենք իզորու են հարվածել կամ լեգիտիմ թիրախ են դիտարկում հարվածել բոլոր այն երկրներին, որոնք հնարավորություն են տալիս այդ հարվածները իրականացնելու։ Այստեղ երկու կարծիք կա, ինչքան որ ես ուսումնասիրել եմ միջազգային լրահոսը։ Կարծիք համար մեկը հետևյալն է, որ դեմոկրատները իրենց հետևից թողնում են քաոս կամ Բայդենի վարչակազմը թողնում է իր հետևից քաոս, որովհետեւ Թրամփը չկարողանա հասնել համաձայնության ուկրաինական հարցում եւ պատերազմը շարունակվի։ Սա առաջի կարծիքն է, եւ երկրորդ կարծիքը այն է, որ Ամերիկա լինելով խորքային պետություն Թրամփին խաղաքարտեր է տալիս ավելի ուժեղ դիրքերից Ռուսաստանի հետ բանակցելու համար։ This gives Trump so to speak better cards to negotiate with Russia. Եթե կա երրորդը դուք ասեք կամ որ մեկն եք նախընտրում այս պատասխաններից։ So the second question was? The second one is that they're just trying to boost the American position so that Trump can negotiate better with Russia.
the American blob, as we call it, the foreign policy establishment. American establishment, այսինքն այդ խմբերը, The word for it in ղեկավարները, our discourse is the արտաքին blob, քաղաքականության, which is something that you can't touch. You don't know where it բան, is. որը դուք Everywhere չեք and կարող nowhere. գտնել, նրանք ամենտեղ են, բայց ոչ մի It's տեղ։ actually a word that was invented by an Obama advisor. Ben Օբամայի Rhodes. խորհրդատունից մեկն է դա So առաջարկել այդ տերմինը։ there have been many different change candidates during different US elections. Շատ տարբեր կանդիդատներ կային, ովքեր ուզում էին փոփոխություններ կատարել The appeal of Obama քաղաքականության մեջ։ Օբամայի in 2008, պոպուլար լինելը դա իր in the context of the global war on terror, Afghanistan and Iraq, Աֆղանիստանի պատերազմը, Իրաքի պատերազմը, Was very հարավային similar. պատերազմը դա շատ նման էր։ anti-establishment sentiment Նա ուներ այդ anti-establishment-ի դեմ ուղղված կարծիքը, that հասարակական has կարծիքը, become even more powerful with Trump. որը ուժեղացավ, ավելի ուժեղ է հիմա Թրամփի ժամանակ, Թրամփի So, օրոք։ so there is a continuous successive nature of US policy Այսինքն դուք տեսնում եք, որ այստեղ կա այս ժառանգական շարունակվող ամփոփող արտաքին քաղաքականություն Այս որոշումը ընդունելով։ Even this decision can be seen as Well, part of it. I'll get there. Հասնում ենք։ But there's a continuous series of policies that hasn't changed no matter which change candidate got to office, Democrat or Republican. Տեսնում եք, որ անգամ եթե ընտրվի դեմոկրատ կամ հանրապետական, տեսնում եք, որ այդ կանդիդատների տեխնացուները փոխվում են, ասում են, որ ուզում ենք ինչ-որ բան փոխենք, բայց չի փոխվում, արտաքին քաղաքականությունը չի փոխվում, շարունակվում է։ So ultimately, the biggest message of the US election Ամենամեծ մեսեջը Միացյալ was that, Նահանգներից այն էր, that որ this is the people's last chance սա to վերջի stand շանսն է up not մարդկանց to համար another party, but to the uni party. դիմադրել այսպես կոչված uni party-ին, այսինքն միացյալ քաղաքական партиին, եւ դեմոկրատներին եւ In which for the establishment Republicans say the exact same things as the establishment Democrats. որտեվ establishment-ի հանրապետականները ասում են նույն բանը, ինչ որ establishment-ի And դեմոկրատները։ only Trump and maybe some close around him would say different things. Միայն Թրամփը եւ իր մոտիկ աջակիցները գուցե այլապես են կարծում կամ կասեն։ But at the end of the day, when they get to Բայց power, ի they վերջո, need to still do a երբ power նրանք sharing գալիս են with the more իշխանության, establishment parts of the նրանք պետք է GOP or Republicans կիսեն իրենց to be able to իշխանությունը advance any of their այդ agenda. establishment-ի հետ, Դիմանալու համար, հանրապետական այո եւ դեմոկրատների հետ։ So with that context, now we can look at Այդ the կոնտեքստում մենք latest կարող ենք decision. նայել այս վերջի որոշումներին։ The Biden administration Բայդենի ադմինիստրացիան and the Democratic Party today Եվ represents that դեմոկրատական establishment, that uni party հեղափոխությունը more than anyone else. նրանք ներկայացնում են այդ establishment-ը եւ այդ միացյալ կուսակցությունը uni party։ And it will do whatever it can to make sure that nothing changes. Եվ նրանք կանեն ամեն ինչ, որպեսզի ոչինչ չփոխվի։ That is escalating, Էսկալացիա, even risking nuclear war, անգամ մինչև a միջուկային world պատերազմ, war, մինչև whatever it has համաշխարհային to, պատերազմ, so ինչ որ that լինի, US policy doesn't change. որ Միացյալ Նահանգների արտաքին And քաղաքականությունը making it չփոխվի։ much more difficult Եվ for շատ anyone who ավելի comes դժվար in կլինի որևէ to մեկի change համար it. դա փոխել։ That is also in addition to the fact that some of the people who are coming in themselves don't like necessarily to change things, but are just Եվ այնտեղ մարդիկ կան, ովքեր եկել են եւ նրանք չեն ուզում որևէ բան փոխել։ Անգամ Թրամփի ալվա։ Yes. Even in the Trump like for administration. example Marco Rubio or Marco Michael Rubio, Waltz. Michael Waltz. But again, the question is, Բայց are they going to be հարցը completely compliant to what Trump wants, նրանք կարող են or are they անել ինչ going որ to be Թրամփը another John խնդրում է։ Bolton and do what they want? Կամ ինչ որ ուրիշ Ջոն Բոլտոն կլինի, որը կան ինչ որ That նայ։ is the danger with ideological Դա է figures. վտանգավոր բան։ Այսինքն ես ճիշտ եմ կարողանում հասկանալ, որ այնպես չի, որ Թրամփը ձեռքը կարող է խփել սեղանին եւ նստել բանակցությունների։ On the table and start negotiating. No. Ոչ։ But it is something that he wants to do Ոչ, բայց by դա նա ուզում է trying անել։ to find a way to Նա get փորձում է get everyone to the ձև table, գտնել, որպեսզի մարդիկ նստեն բանակցությունների սեղանին։ perhaps signaling to the Ukrainians գուցե that the մեսեջ money ուղարկել is drying ուկրաինացին, up. որ փողը շուտով բրցնելու What do է։ you want to do? Ինչ եք ուզում անել։ And figuring out ways Եվ to գտնել մի negotiate with the Russians. ճանապարհ, որ գնալ բանակցությունների ռուսների հետ։ And I think we Եվ will ես see what that կարծում եմ, looks որ like. մենք at the տեսնենք դա end. ինչպես կդրսևորվի։ But that is the number one Բայց priority, դա foreign policy priority առաջնահերթ of the Trump համար մեկ administration. առաջնահերթ խնդիրներ I'm արտաքին convinced of քաղաքականության։ Մենք ապրում ենք սարսափելի ժամանակներ։ So we live in terrible times. We always, yes, of course. Այո, իհարկե։ Neoliberal age is a very Հիմա մի քիչ փորձեմ այսպես բուն քաղաքականությունից ավելի քաղաքակրթական խնդիրների հանձնել դրությամբ։ Տեսեք, մշտապես Ռուսաստանը պատվաբանները եւ քաղաքագետները համարել են արևմտյան քաղաքակրթության մի մաս, արևմտյան քրիստոնեական քաղաքակրթության մի մաս։
եւ այդ քաղաքակրթության դեմ հիմնական սպառնալիքը ասեմ կամ խնդրեմը ասեմ ավելի շատ գալիս է Ասիայից, ավելի շատ գալիս է դեպի Չինաստանից եւ այսպես կողքի սատելիտ երկրներից, որոնք շատ արագ իրենց տնտեսություններն են զարգացնում, ունեն լրիվ այդ տրամաբանություն, ում վտանգը արևմտյան քաղաքակրթության դեմ ուղղված վտանգը ավելի շատ Չինաստանից է, այդպես են ասում համենայն դեպս, որովհետեւ այլ տրամաբանություն են, այլ արժեքների վրա է հիմնված եւ այլն։ Ուզում եմ հասկանալ, ինչու են արևմուտքում մշտապես ով է դա ասում, ռուսները։ Չէ, ընդհանրապես ոչ միայն ռուսներն են ասում, այդպիսի քաղաքական մոտեցում կա խնդրին, որ Ռուսաստանն էլ է քրիստոնեական արևմտյան քաղաքակրթության մի մաս։ Russia is part of Western Christian civilization historically. I guess talking about Russia. Ես ուզում եմ հասկանալ, ինչու է մշտապես Ռուսաստանը ընկալվում արևմուտքի համար որպես մանավանդ սովետական միության բանից փլուզումից հետո որպես գոյաբանական վտանգ, որ ՆԱՏՕ-ն այդքան անընդհատ ընդլայնվում էր ու եկավ հասավ մի պահ, որ սկսվեց այդ կոնֆլիկտը։ Where this conflict erupted. Why is Russia seen as an enemy, civilizational enemy in the West? Well, that's a very good question. Շատ լավ հարց է, But I would tell you that բայց ես կարող եմ ասել, որ the same way that it seems like Նույն there ձևով. is a West orientation and idealization of թվում է, որ կա thinking արևմտյան about օրիենտացիա, the West in Armenia. իդեալիզացիա Հայաստանում, որ The same problem applies to Russian intellectuals. իդեալիզացնում եք արևմուտքը, And Iranian intellectuals and many other նույն non-Western պրոբլեմը կա people. Ռուսաստանում, նույն պրոբլեմը կա Իրանում, բոլոր ոչ արևմտյան քաղաքակրթություններում։ It also reflects a certain inferiority complex. Դա նայպես ինչ որ կոմպլեքսի հետևանք է, That in order for us to be good and worthy, we have to be part of the West. որպեսզի մենք լավ լինենք, որպեսզի մենք պետք է որպեսզի լավ լինենք, պետք է լինենք արևմուտքի մաս։ And yet the West Իսկ արևմուտքը is a constructed concept, but the global West, սա let's say, ստեղծված կոնցեպտ է, գլոբալ արևմուտքը, which is really the United States դա Միացյալ and Նահանգներն the UK and some Western Անգլիան, European Բրիտանիան countries եւ մի քանի ուրիշ արևմտյան only եվրոպական accept երկրներ you in that club if you follow exact directions. միայն ձեզ ընդունում են այդ իրենց կլուբը, իրենց շրջանակը, եթե դուք հետևում եք իրենց հրահանգներին։ To vassalize yourself, your values, your culture, your identity, Դառնալ վասալ, ձեր մշակույթը, ձեր ինքնությունը, ձեր արժեքները վասալացնել, դառնալ վասալ։ to the globalist liberal ideology of the West, Գլոբալիստ լիբերալ գաղափարախոսության արևմուտքի։ which is the ideological mirror image, in a way, that the West developed in response to the Soviet Union. Սա հայլական արտացոլում է այն իմիջի, որը արևմուտքում ստեղծել էր սովետական միությունը։ Վախենալու, այսպես դաժան, The fear, the threat, the danger. The idea that Այն գաղափարը, when you are fighting someone else Երբ որ դուք իմ շորը and they are the ideology, they are the aggressor, նրանք ագրեսոր են, when for a long time you think it's there or you do a Manichaean thinking. դուք ասում եք մանիքեան այդ մտածելակերպի։ Ոչինչ ավելի չի ամրացնում At the end you end հասարակությանը, up քան getting an մեկ ընդհանուր ideology yourself. Ի վերջո դուք ձեր քաղաքակրթությունը հասցնում եք դարձնում եք գաղափարախոսություն։ And Նարեկ said Այսինքն ընդհանուր թշնամու պատկերացումը կամ մատուցումը միավորում է այդ հասարակությանը կամ այդ պետությանը։ is a uniting force for Yes, I mean that's one of the bases of neoconservative thinking. Նեոկոնսերվատոր նեոպահպանողական մտածելակերպի բանն է, հիմքն է։ That as we lose genuine ties with our fellow men, with communities, with Մենք կորցնում families, ենք մեր կապերը մեր ընկերների հետ, մեր ընտանիքների հետ։ one way to aspire to greatness and have national and social solidarity Մի ուրիշ ձև որպեսի սոլիդարություն ստեղծել is through a common enemy. Մեջ դա պետք է ընդհանուր թշնամի լինի։ This is perfectly provided by the Soviet Union for a while. Եվ այդ մատուցվում էր դա սովետական միության կողմից կամ վերաբերյալ And it shaped the mindset, the mentality of many people who came of age during that age. դա During that time. ձևավորվեց այն մարդկանց մտածելակերպը, ովքեր ապրում են այն ժամանակ, So once the Soviet Union ceased to be, եւ սովետական միության փլուզումից հետո they didn't know what to do with themselves and the war machine that they had created. նրանք չգիտեին ինչ անել իրենց հետ եւ այն պատերազմի մեքենան, որ նրանք ստեղծել էին։ So even though all of the Russia experts from George Kennan to Paul Nietzsche to many others Բոլոր Ռուսաստանի մասնագետները, Ջորջ Քենանը, Պոլ Նիցեն եւ շատ ուրիշները warned against the fallacy of this antagonistic policy, զգուշացնում են, որ սա շատ սխալ, այս անտագոնիստական, այս թշնամական քաղաքականությունը շատ սխալ է։
Եվ ծանր հետևանքների կա։ and will lead to consequences. And kept mentioning that, we Եվ need նրանք to ասում accept էին Russia into our club of nations, the civilized nations of the West. անընդհատ ասում են որ մենք պետք է ընդունենք Ռուսաստանին մեր κλուբի մեջ, մեր քաղաքագիր տարեմության κλուբի։ The sort of Western establishments continue to do the opposite. Բայց արևմտյան establishment-ը շարունակում էր անել նույն բանը։ It even rejected its own Russia's anti-Soviet establishment of the past Նա իր սեփական establishment because it wasn't anti-Russia. որովհետև նա հակառուսական չէր։ Because they were anti-Soviet, anti-communist, not anti-Russian. Հակակոմունիստական այն, հակասովետական այն, բայց ոչ հակառուսական եւ նրանք էլ մերժվեցին։ And now there is this shared enemy, obviously, with Russia again demonized in Ukraine. Դեմոնիզացիան կա այս ընդհանուր թշնամին, Ռուսաստանը դեմոնիզացնում է այս But պատերազմի ընթացքում the greater appeal, the greater euphoria for these people is China. Եուֆորիան եւ ինձ համար ավելի մեծ թիրախ դա Չինաստանն Because է։ China meets even more the kind of the big country that you can demonize and you can create a Որտեղ Չինաստանին ավելի հեշտ է ներկայացնել որպես սպառնալի կոնֆրոնտացիայի ապագայում համար եւ us or դեմոնիզացնել them again. կամ մենք կամ նրանց մեկ անգամ։ If we are not there, China will dominate the world. Եթե դուք այնտեղ եթե մենք ոչինչ չանենք, Չինաստանը կսկսի But it գերիշխել is not աշխարհում։ clear to me, for example, as a realist, Բայց իմ համար որպես ռեալիստի պարզ չէ, արդյոք Չինաստանը wants to militarily or ցանկանում է ռազմական strategically ձևով կամ dominate the ստրատեգիական world ձևով or գերիշխել leave its աշխարհում։ own region. Կան դուրս գալի սեփական տարածաշրջանից։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մի անգամ ասաց, որ մենք շատ ավելի շատ բարեկամներ ունենք արևմուտքում, քան դուք մտածում եք։ A lot more enemies in the east than you think. Բարեկամներ, ավելի շատ Sorry, բարեկամներ։ let's say enemies friends. Sorry. Մենք շատ ավելի շատ բարեկամներ ունենք։ Who said this? Vladimir Putin, yeah. president of Russia. Շատ ավելի շատ բարեկամներ ունենք արևմուտքում, քան դուք մտածում եք։ Ուզում եմ հարցս հետեւյալ ձևակերպել։ Թրամփի հաղթանակը ցույց է տալիս արդյոք, որ ներ-ամերիկյան հասարակությունում էլ այդ պայքարը գոյություն ունի նեոլիբերալ Հայաստանում կա հետաքրքիր խոսք նեոլիբերալ ֆաշիզմ վստահ եմ լցած This word neoliberal fascism. որ ենթադրում է այսպես պարտադրել, վասալացնել, ընդունել են արժեքները, որոնք որ միայն իրենք են պարտադրում եւ ավելի պահպանողական Միացյալ Նահանգների միջև, այսինքն լիբերալ եւ պահպանողական հասարակությունների միջև պայքար կա թե In չկա։ the American society. It's not so much between liberals and traditional conservatives that like the Republican conservatives and Republicans. Ես դա նկատի չունեմ, ոչ թե That's not what I mean. I don't ոչ mean թե խոսքս վերաբերվում է դեմոկրատ հանրապետականին, այլ արժեքային առումով, այսինքն ընտանեկան արժեքներ, առաջնահերթություններ, սրա մասին է խոսքը։ Yes. Neoliberalism is tied to universalism and globalism. Նեոլիբերալիզմը կապնված է յունիվերսալիզմի եւ գլոբալիզմի հետ։ It wants everyone to do the same, think the same, act the same, Նա be part of the same global human culture, գործողությունը կատարեն լինեն մեկ գլոբալ ընդհանուր which is very abstract. մաս, դա շատ abstract է։ and it means losing your own sense of self. Դա նշանակում as a է culture. ինքնությունը կորցնել, դեր սեփական մշակույթը կորցնել։ It is that global homogeneity Դա վերում է հոմոգենիզացիա, այսինքն նույնացմանը։ is anti-sovereignty. Դա ինքնիշխանության դեմ է ուղղված։ It's not just the sovereignty of politics I'm talking about, it's even the cultural sovereignty. Անկամ մշակութային ինքնիշխանության, ոչ միայն քաղաքական Different ways ինքնիշխանության։ of being. Տարբեր ձևեր լինելու, կյանք ապրելու տարբեր ձևեր It կան։ is against multiplicity and pluralism. Դա ուղղված է պլուրալիզմի դեմ եւ բազմազանության բազմաթիվ ապրելու In ապրելակերպերի its դեմ։ most concrete practice lived form. I'm sorry, could you say? In its most concrete Իրենց ամենակոնկրետ practiced lived form. Okay, այն ձևով որը դա կյանքում է իրագործվում, որը օգտագործվում է ռեալ ձևով Not in կյանքում idea, օգտագործվում but է։ the actual life. Ոչ միայն ընդհանուր գաղափարներ, այլ կոնկրետ ձեր կյանքը, ինչպես է ձեր կյանքը ապրում։ This globalist mentality այս գլոբալիստական and մտածելակերպը this neoliberal neoliberal obsession with sameness obsession, որ բոլորը լինեն նույնը, and egalitarianism, everyone be exactly the հավասարություն same, լինի, էգալիտարիզմ լինի, has had consequences Դա հետևանքներ ունի։ perhaps more than anyone else.
for the Western society. Հենց արևմտյան բանի համար երկրների համար, աշխարհի համար, It is breaking social հասարակության solidarity. համար, որտեղ հասարակական սոլիդարությունը It թույլատրվում has է, denatured whatever was the Western culture, which I don't even know if there was. We can talk about the West, but even if we can, այն ինչ որ մենք գիտեմ կարելի է խոսել արևմտյան մշակույթի մասին, բայց այդ արևմտյան մշակույթը սկսել է կազմալուծվել, սկսել է it has diluted the fundamental values around family and around կազմալուծվում են community. կազմալուծվում են այնպիսի արժեքներ, ինչպիսին է ընտանիքը, ինչպիսին է համայնքը, So in response to that, եւ ի պատասխան դրա you're getting a huge reaction across մեծ Europe and America, հսկա ռեակցիա եւ Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում which are trying to empower people to change the neoliberal agenda. նրանք փորձում են մարդկանց տիպեր, որոնք փոխեն այս օրակարգը, նեոլիբերալ And the օրակարգը mixture between the big corporations եւ մեծ կորպորացիաների and the big Yes. state or the deep state. այդ խորքային պետության այդ միությունը And if you have written about this in the past, ես գրել եմ that դրա if this is մասին, not stopped, եթե սա չկանգնի, the liberal democratic West, լիբերալ դեմոկրատական unfortunately, sadly, has the potential of becoming a soft totalitarian կարող է state, դառնալ տոտալիտար պետություն, which is different from a hard որը totalitarian տարբերում է state. փափուկ տոտալիտար պետություն, ի տարբերություն ոչ փափուկ տոտալիտար պետության։ բռնապետական As an Armenian, you probably have Որպես lived under a hard totalitarian Դուք գուցե state, ապրել եք բռնապետական տոտալիտար which was a համակարգում, political որը control. որը այդ որտեղ կա քաղաքական վերահսկողություն, But maybe when you went home, you could still speak your բայց mind որ and դուք գնում disagree, եք and տուն, դուք կարող families come եք together. արտահայտել ձեր կարծիքները եւ ձեր ընտանիքի անդամների հետ ազատ խոսել։ So there was a potential for a future. Այնտեղ կար ապագայի պոտենցիալ, But in a soft totalitarian բայց փափուկ տոտալիտար system, համակարգում you don't know that you're being դուք չգիտեք, որ obstructed, you don't know that ձեզ you're being խանգարում են, controlled. որ ձեզ վերահսկում են, So you're already manipulated. ձեզ մանիպուլացնում են։ into the Ես system. Հայաստանի օրինակով կարող եմ ասել, որ մենք չենք ապրել իհարկե ծանր բռնապետական ինչ-որ իրականությունում, ունեցել ենք վերափոխվող հասարակություն, որը պարբերաբար ավելի մոդեռնիզացվել է, իր վատ եւ լավ կողմերով այնուամենայնիվ, բայց այն ճակերտավոր ժողովրդավարությունը, որը եկավ Հայաստան եւ որը աջակցություն ստացավ, անվերապահ աջակցություն ստացավ արևմտյան երկրների կողմից, ի վերջո մեզ հանգեցրեց Արցախի կորստի, ինքնության ճգնաժամի, սահմանային լրջագույն խնդիրների եւ երկփեղված ու միմյանց ատող And հասարակության։ polarized and society with both sides hating each other. Right. This polarization is seen all over Այս the world. բևեռացումը ամբողջ աշխարհում է տեղի ունենում։ It's either you accept again the neoliberal Կամ դուք agenda ընդունում եք այդ լիբերալ կարգը, օրակարգը կամ and you're accepted as the enlightened եւ ձեզ ընդունում են որպես քաղաքագիրտ and you can մարդ, be showered with prestige եւ դուք պրեստիժ եք ստանում and money, եւ փող, or you don't կամ ձեզ չեն ընդունում and you're shunned and pushed aside. եւ ձեզ մի կողմ են բրդում։ And now those voiceless people are trying to say Այսօր այն մարդիկ, different ովքեր ձայն things, չունեն, փորձում են տարբեր բաներ ասել։ no longer wanting to be marginalized. Նրանք չեն ուզում որպես But this divides society մի կողմ between դնեն the higher Եվ այս rank and the lower rank based բաժանումը on prestige. վերևի եւ ներքևի խավերի միջև պրեստիժի հիման վրա։ Սա մենք այս օրինակը մենք կարող ենք ֆանտաստիկ տեսնել մեր երկու հարևաններով, Observe Ադրբեջան phenomenon եւ Վրաստան։ Azerbaijan and Georgia. Ադրբեջանում բռնապետ Ալիևը 5-րդ անգամ ընտրվում է նախագահ, An authoritarian leader has been եւ reelected. Միացյալ Նահանգներն ու Արևմուտքը առանց իրար հերթ տալու Եվրամիության երկրները շնորհավորում են Ալիևին ընտրվելու հետ կապված, իսկ հարևան Վրաստանում ընտրվում է Իվանիշվիլու կուսակցությունը, որը հակարևմտյան չէ, բայց հրաժարվում է ընդունել որոշակի օխաղի կանոններ Refuses to accept certain եւ արևմուտքը նրան համարյա ճշտամանքով է վերաբերվում։ even almost treating it as an enemy. Right. Well, power is the name of the game. Ուժ, խաղի անունը ուժ է։ And when you're looking through the Երբ որ prism դուք of նայում power, եք ուժի պրիզմայով, you interpret all the values and the laws as much as you want. դուք կարող եք այս արժեքներին եւ կանոններին կամ օրենքներին նայել այն ձևով ինչ որ դուք ուզում եք։ So, in many ways, what I'm Մեկնաբանել arguing ինչպես ուզում եք։ for, what I'm advocating for, Ես կարծում եմ, որ is ես an կողմնակից եմ interest-based and value-neutral
foreign policy and thinking about the world. Որ լինի արտաքին քաղաքականություն, որը հիմնված է արժեքների, ոչ արժեքների նկատմամբ չեզոք է եւ հիմնված է շահերի վրա։ That puts again interests first Որտեղ շահերը առաջնային են, and breaks the illusion that there is some higher ground որ չի ստեղծվում այն իլյուզիան for democracy or international law or any other kind of moralism. Վեհ աշխարհ, որտեղ կա դեմոկրատիա, որտեղ կա Because there have always been covers for power. եւ ինչ որ բարոյական գաղափարներ, որտեղ դա միշտ քողարկում է ուժը։ Without a power system, Առանց ուժային you don't համակարգի have any of these things. դուք այդ բոլոր բաները չեք ունենա։ Human rights, international Չեք law, ունենա the մարդու իրավունքների UN. միջազգային Դրանք ուժերին հատուկ They are են։ tools for the powerful. These are tools for the powerful. Սա ուժերների գործիք է։ Նրանք said the same thing. They're instruments. Նրանք ինստրումենտ են։ Շնորհակալ եմ շատ։ Thank you very much. Հրավերս ընդունելու For շատ accepting our հետաքրքիր invitation. This is very interesting. Չգիտեմ, եթե եւս մեկ անգամ առիթ ունենաք Hopefully one Հայաստանում day we'll լինելու, have a chance to host you are you. always You're welcome։ always welcome to come here. Thank you very much. Glad to be here. Պարոն Խաչկյան, կդզեմ շնորհակալ Thank you. հետաքրքիր հյուրին համոզելու, ստուդիա բերելու եւ թարգմանելու համար։ Thank you, my friend. Thank you very much. Հիշեցնեմ, որ իմ հյուրն է Վաշինգտոնի դիվանագիտության եւ խաղաղության ինստիտուտի տնօրեն, քաղաքագիտությունների դոկտոր Արտա Մոինին, որին թարգմանում էր Ստենֆորդի համալսարանի դոկտոր Արտուր Խաչիկյանը։